Միացել եք մեր ձևով շարժմանը։ Անպայման, անպայման միանում ենք մեր ձևովին, բարերար Սամվել Կարապետյանին։ Շատ մեծ ակնկալիքներ ունեմ, ամենամաքուր, պարզ, հստակ, իրական, հայանպաստ շարժումն է։ Ես մեր երկրի փրկությունը տեսնում եմ մեր ձևով շարժման մեջ Սամվել Կարապետյանի ու ընդհանրապես ով որ մեր ձևով շարժման առաջնորդն է։ Իրանք պետք է աշխատեն ճիշտ։ Իմ ակնկալիքը է դա։ Ճիշտ աշխատեն, շատ լավ շանսեր ունեն։ Տեսեք, շատ պարզ է, որ ինքը քաղաքական նկատառումներով է անազատության մեջ, ինչպես մեր սրբազանները։ Հիմա եթե մենք ուժ կազմենք ու այսպես փոխատեղում անենք, կարծում եմ, ճիշտ կլինի։ Իմանալով իրենց անցած ուղին, մեծ ուղի են անցել, կարելի ասել մեծ է, շատ մեծ է ակնկալիքները, որովհետև իրենք էությամբ գործարար մարդիկ են, մեր փրկությունը կարելի է տեսնել իրենց մեջ։ Ինչու եք միացել շարժմանը։ Վստահում եմ, միանշանակ վստահում եմ։ Մաքրել նիկոլիզմից ամենակարևորը։ Այս մասնատումը, այս բաժանումը, որը ժողովրդի մեջ ընկել է, այս ամենակարևորը, ամենաշատը սրա վրա է պետք աշխատել, որ սա վերանա։ Այո, ես միացել եմ շարժմանը, ինքնուրույն օնլայն եմ միացել։ Ինչու եք միացել։ Միացել եմ, որպեսզի իմ երեխեքը, իմ թոռները, իմ ծոռները, իմ ազգը ապրի քրիստոնյա պետությունում։ Ստիպված չլինենք նամազի գնանք։ Դրա համար եմ եկել, միացել եմ շարժմանը, որին հավատում եմ։ Հաշտ չեմ ներկա իրավիճակի հետ, հաշտ չեմ այն ամենի հետ, ինչ որ կատարվում է Հայաստանում։ Երբեք հույսս չեմ կորցրել։ Մեր ձևով շարժմանը հավատում եմ, ակնկալում եմ, որ մեր ձևով կարող ենք հարցերը լուծել։